Ահագելի գործընկերներ, սկսում ենք նիստը, որի ընթացքում ամփոփելու ենք սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունների վերաբերյալ փակ քվեարկությունը եւ մինչեւ քվեարկության արդյունքներին անդրադառնալը վարման կարգով ձայն է խնդրում Արծվիկ Մինասյանը։ Ամացեք, պարոն Մինասյան։ Միացեք պարոն Մինասյանի խոսափողը։ Ուզում եի տեղեկացնել, որ Հայաստան խմբակցության մի քանի падգամավոր գտնվում է գործողման մեջ, իսկ այստեղ ներկա բոլոր падգամավորները մասնակցել են քվեարկության։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, տեղեկացման համար։ Այժմ ձայնը տրվում է Հաշվիչ անձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Համեցեք, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխոսնակ, հարգելի падգամավորներ, Հայաստան խմբակցությունը սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունների դատարանցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման նախագիծեր ներկայացրել։ Ազգային ժողովի 107 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 30-ը, քվեաթուփում առկա էր 30 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ցայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 30:0։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այսպիսով հարգելի գործընկերներ, ներկայացվեց ՊԱԿ քվեարկության արդյունքները եւ հարցը չի բավարարվել եւ այսօրվա մեր նիստը կարող ենք համարել փակված, իսկ ժամը 4:30-ից կհանդիպենք կառավարության հետ հարց ու պատասխանն։ Շնորհակալություն եւ միջև այդ ժամը։